այդ ոլորտի շատ հեղինակավոր մարդիկ, նույնիսկ այնպիսի փաստաբաններ, ովքեր ժամանակին պաշտպանել են այսօրվա իշխանավորներին դատարաններում, կարծիք են հայտնում եւ կարծիք են հայտնում, որ դա միանշանակար պետք է ազատ արձակ, այսինքն դատախազության դիրքորոշումը, այդ հայտարարությունը ես առիթ ունեցել եմ, մոտ նույնիսկ գրել էի, որ այս տպավորությունը ոնց որ կիսատ են ընթերցել, էլի այնպես չի կարելի, մի հատ վարվելություն են վերցրել ու դրանից են խոսել, այն դեպքում երբ շարունակությունը ցույց է տալիս, որ դա այդպես չէ, այսինքն իրանք մենք կոնկրետ տեսնում ենք իրենց կողմից որթեգրած կոնկրետ ուղղություն, երբ որ նույն թե նախաքանության փուլում, թե հետո նրանք ուղղակի իրենց պարտականությունները չեն կատարում, չեն իրականացրել վերահսկողություն, եւ կարծես նրանց համար հիմա ինչ-որ ինքնասիրության հարց է, ամեն գնով կախված պահել մի մեղադրանք, որը պարզապես դատարկ է, ջուր է, ոնց որ շատերը նույնիսկ վարչապետին էին ասում։ Օրինակ դուք չեք կիսում այդ տեսակետը, որ օրինակ դատարանը կարող է որոշել նախագահին վերագրվող այդ երկու մեղադրանքները, որքանով են առնչվում նախագահի անձեռնմխելությունից բխող այդ կարգավիճակից, եւ որքանով են առնչվում ընդհանրապես նախագահի ընդունած որոշումների եւ այլն, այսինքն արդյոք դատարանը չպետք է դա որոշի, քանի որ կա այս պահին օրինակ բաց եւ իրավակարգավորում չկա, ինչպես ՍԴ-ն նշեց։ Դեք, եթե ես մի բանից լավ չեմ հասկանում, եթե այսինքն մենք խնդիր ենք ունենում, ինչ ասեմ, առողջության հետ, դիմում ենք բժշկի, ինքներս մեզ չենք ուժում, լինում անում են, բայց լավ բանի չի անգեսում, հիմա նույնը ես որոշում, կան նշեցի մասնագետներ, փաստաբաններ, ովքեր դրանից հասկանում են, դրա մասնագետներ։ Մասնագետներ կան, որոնք հակառակ են պնդում, այսինքն միանշանակ չէ։ Բայց եթե խորանում ենք հակառակ պնդող տեսակետները, դրա համար ես շեշտեցի, որ նույնիսկ կողմ արտահայտող տեսակետներից, մեր փաստաբանների կողմ արտահայտող տեսակետները արտահայտողների մեջ կան մարդիկ, ովքեր շատ ձևերով փոխկապակցված են, այսինքն ավելի անաչառ է իրենց աստծո, քան թե այն մարդիկ, ովքեր հակառակն են ասում, որովհետև եթե մի քիչ խորանում ես, տեսնում ես այդ մարդու շարժառիթը նման կարծիք արտահայտելու, այսինքն ես լսում եմ մասնագետներին ձեր ասած հարցի պատասխանը, եւ իմ համար դա ավելի կարևոր է, ես ինքս տեսակետ արտահայտեմ, իմ չեմ կարող ստուգել։ Եթե ենթադրենք տարբերակը, մի տարբերակ լինի, որ օրինակ Աննա Դանիբեկյանը ՍԴ որոշումը մեկնաբանի այնպես, ինչպես օրինակ կամ գլխավոր դատախազությունը մեկնաբան կամ այլ կեր, բայց ոչ ազատի, ոչ չազատի եւ չդադարեցնեն քրեական հետապնդումը, դուք ինչ կմտածեք, ինչ որը կլինի հաջորդ քայլը։ Դեք ես մեկ տարվա մեջ ամեն քայլ, երբ որ թվում էր ավելի բան չի հնարավոր չանել, մենք միշտ ասենք, որ փաստորեն էլի տեղ կանելու, սկսած այդ հապճեպ դատարարությունից, երբ որ կալանք էին տալիս հուլիսի 27-ի ինչ որ գիշերի 2-ին նիստ դնելուց, հետո փաստորեն Ազարյանի դատավորի վրա ճնշումներից վարչապետի կողմից, նույն հրապարակից, հետո գաղտնալսումները դուրս եկավ, տեսանք, որ հետո երկրորդ մասը դուրս եկավ, որ հասկացանք, որ փաստորեն վարչապետն էլ այդ ամեն ինչ մեջ ներգրաված եղել, հետո Վճռաբեկի հակասամանդրական որոշումը, որը սամանդրական դատարանը ճանաչեց հակասամանդրական, երբ որ հետ ուղարկեց գործը վերաքննիչ, ինչ ասեմ, հետո երբ որ բաց թողեց դատավորը Դավիթ Գրիգորյանը, նրա նկատմամբ էլ ինչ որ կատարվեց, մի քանի օր հետո փաստորեն գործը վերաբացեցին ու նրան զրկեցին լիազորություններից, հետո տխրահարճակ Արմեն Դանիելյանի պահվածքը դատարանում, դիք այդ ամեն ինչ է, հիմա սա կլինի հերթական երևի ամենից ճչացող բանը, որ ցույց կտա, որ այս ամեն ինչ պարզապես շուտ անձնական քաղաքական մոտիվ ունի, իստումա ոչ մեկ դրանում չի կասկածում, ուրիշ հարց, որ ինչ-որ մարդկանց դա դուր է գալիս, ու իստումա նույն պատգամավորներ ու մնացածները, որ խոսում են, ճիշտ կնի ավելի ազնիվ ասեն, որ այո, սա մեր դիրքորոշումն է, կա ճնշումներ, այնց էլ պետք է լինի, էլի այնց ենք մտածում, քան թե ինչ որ ընդգնեն, շատ խղճուկ վիճակում են հայտնում, երբ որ փորձում են այս ամեն ինչին տալ իրական բացատրություն, իմ տպավորությունը։